Խաղաղություն ձեզ սիրելի եղբայրներ, քույրեր, փառք Տեր Հիսուս Քրիստոսին ձեր բոլորի համար, որ Աստծո շնորհքով, Աստծո ողորմությամբ կանք մնում ենք եւ Տիրոջ հավատքի հույսով սպասում ենք մեր բոլորի հոգիների փրկությանը, եղբայրներ, քույրեր։ Այսօր ուզում եմ ինձ համար եւ ձեզ համար Աստծո խոսքից մի քանի համարներ կարդամ, որը շատ խոր անդրադարձ է ունեցել իմ հավատքի, կյանքի եւ ընթացքի մեջ, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ այդ հույսով եմ, այդ հավատքով եմ, որ նույն բանը կա եւ մնում է ձեր սրտերի եւ ձեր հոգիների մեջ։ Հովհաննես ավետարան 4-րդ գլուխ 23-ից 24 համարներն եմ ուզում կարդալ։ Հովհաննես ավետարան 4-րդ գլուխ 23-ից 24 համարները։ Բայց ժամանակ կգա, եւ հիմա է, որ ճշմարիտ երկրպագողները հոգով եւ ճշմարտությունով կերկրպագեն Հորը, որովհետեւ Հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին։ Աստված հոգի է, եւ նրան երկրպագողները պետք է հոգով եւ ճշմարտությունով երկրպագեն։ Այս խոսքերը Տեր Հիսուսը խոսեց Սամարացի կնոջ հետ, երբ որ հանդիպել է նրան ջրօրի մոտ։ Եվ մենք տեսնում ենք, որ երբ որ Տեր Հիսուսը ջուր ուզեց եւ Սամարացի կնոջ հետ խոսում էր, այդ կինն ասեց, որ դուք ասում եք, որ մենք պիտի միայն Երուսաղեմում երկրպագենք Աստծուն։ Տեր Հիսուսն ասեց, որ ոչ, գալու է ժամանակ եւ այսօր է ժամանակը, որ ճշմարիտ երկրպագողները ոչ թե Երուսաղեմում կամ ոչ թե որևէ մի սարերի վրա, ինչ-որ մի վայրում, ինչ-որ մի տարածքում կամ տարածաշրջանում, այլ ճշմարիտ երկրպագողները Աստծուն պիտի երկրպագեն իրենց հոգու մեջ եւ ամբողջ հոգով։ Սա մեզ շատ է ուրախացնում եւ փառք ենք տալիս Տեր Հիսուսին, որ այս ճշմարտությունը թե այն ժամանակ եւ այսօր էր կատարվել է եւ կատարվում է մեր բոլորի հոգիների եւ մեր բոլորի սրտերի մեջ, եղբայրներ, քույրեր։ Եվ տեսնում ենք, որ Աստված բոլոր իրան հավատացողների սրտի մեջ հաստատել է այս երկրպագությունը, մեզ դարձնելով տաճար, որտեղ բնակվում է ինքը Աստված, որտեղ կատարվում է պաշտամունք եւ երկրպագություն։ Բայց այս խոսքերի մեջ, այն որ մեր հոգու մեջ երկրպագենք ու պիտի պաշտենք, կա երկրորդ մասը, որ Տեր Հիսուսը եւս խոսում է եւ ասում է, որ երկրպագությունը ոչ թե միայն հոգով պիտի լինի, այլ ճշմարտությունով։ Մենք այստեղից կարողանում ենք հասկանալ եւ ընդունել, որ ինչպես պիտի երկրպագենք, ինչպես պիտի պաշտենք, մենք դա չգիտենք, մեզ պետք է օգնել։ Եվ Տեր Հիսուսն ասում է, որ երկրպագության համար մեզ օգնության է գալի Աստծո խոսքը, որովհետեւ Աստծո խոսքն է, որ ինձ եւ քեզ օգնում է ճանաչել Աստծուն։ Հնարավոր չէ առանց Աստծուն ճանաչելու երկրպագել եւ պաշտել նրան։ Հնարավոր չէ առանց Աստծո կամքը իմանալու երկրպագել եւ պաշտամունք մատուցանել Աստծուն, որովհետեւ Աստված էլ իր երկրպագության եւ պաշտամունքի մեջ ունի կարգ եւ կանոն, ունի դրված իր խոսքի օրենքները, որի հիման վրա ենք մենք մոտիկանում, որով ճանաչում ենք նրան, իմանում ենք նրա կամքը, նրա հաճությունը։ Դրանով էլ մոտիկանով երկրպագում եւ պաշտում ենք նրան, եղբայրներ, քույրեր։ Եվ Աստծո խոսքը մեզ օգնում է ճանաչել Աստծուն։ Աստծո խոսքը մեզ օգնում է մոտիկանալ Աստծուն, իմանալ Աստծո կամքը, որի հիման վրա կատարվում են նաև մեր երկրպագությունները եւ պաշտամունքները։ Ես ուզում եմ Ովսեե մարգարեությունից Ովսեե 2-րդ գլուխ 20 համարից կարդալ, եղբայրներ, քույրեր, մեր բոլորի համար։ Ինձ շատ հոգեհարազատ համար էր, ես շատ ուրախացա եւ փառք տվի Տեր Հիսուսին այս գերազանց խոսքերի համար, որպես հայտնություն, որ գրված է Ովսեե 2:20-ի մեջ։ Եվ քեզ պիտի նշանեմ ինձ համար ճշմարտությունով։ Եվ քեզ պիտի նշանեմ ինձ համար ճշմարտությունով, եւ դու կճանաչես ինձ։ Աստված ինձ կապել է իր խոսքի հետ։ Իր խոսքը կապել է ինձ հետ։ Աստված քեզ կապել է իր խոսքի հետ, եւ իր խոսքը քեզ հետ, ինչի համար, որպիսի Աստծո խոսքը ինձ եւ քեզ ճանաչեսնի Աստծուն, որպիսի ինձ եւ քեզ Աստծո խոսքը մոտիկացնի Աստծուն, եղբայրներ, քույրեր, որովհետև առանց Աստծո խոսքի օգնության, առանց Աստծո խոսքի միջամտության, առանց Աստծո խոսքի զորության եւ հայտնության մենք չենք կարող մոտիկանալ եւ ճանաչել Աստծուն։ Փառք Հիսուսին, սա խոսում է խոսքի արժեքի եւ մեծության մասին, սա խոսում է Աստծո սիրո եւ ողորմության մասին, որ ոչ թե միայն երկրպագություն է հաստատել մեր հոգիների մեջ, այլ մեր երկրպագությունը հաջողվելու եւ ընդունվելու համար իր խոսքն է ուղարկել մեր հոգիների եւ մեր սրտերի մեջ։ Եվ ամեն մեկս կարող ենք հիմի խոստովանվել եւ ասել, որ այո եւ ամեն։ Աստծո խոսքով ենք մենք ճանաչի Աստծուն, Աստծո խոսքով ենք մոտիկանում Աստծուն, Աստծո խոսքով ենք մենք տեսնում Աստծո փառքը եւ մեծությունը, որը մեզ ստիպում է, որը մեզ բերում է ճշմարիտ երկրպագության։ Աստծո խոսքը մեզ ճանաչեցնում Աստծո փառքը, եւ երբ որ մեր աչքերը բացվում են եւ մենք տեսնում ենք Աստծո փառքը, մենք պարզապես չենք կարող լռել։ Մենք փառաբանում ենք, մենք երկրպագում ենք, մենք պաշտում ենք նրան, մենք հիանում ենք նրանով, մենք պատրաստ ենք լինում նրա առաջին բերելու մեր ամեն արժեքները եւ կատարել մեր երկրպագությունը եւ պաշտամունքը, որովհետեւ տեսնում ենք ինչ սքանչելի եւ փառավոր է Աստված, ինչ օրհնյալ է նա։ Տեր օրհնի։ Ես ուզում եմ Աստծո խոսքից էլի մի քանի օրինակներ բերեմ, եղբայրներ եւ քույրեր։ Ուրեմն Աստծո խոսքը ոչ թե միայն օգնում է, որ մենք Տիրոջը ճանաչենք, այլ Աստծո խոսքը իմ կյանքի մեջ, քո կյանքի մեջ, բոլոր Աստծուն դարձածների կյանքի մեջ համոզում եւ հավատացնում է, որ կյանքը Քրիստոսն է։ Աստծո խոսքը միայն կարա ինձ համոզել եւ հավատացնել, որ կյանքը Քրիստոսն է։ Եվ Աստծո խոսքն է, որ ինձ եւ քեզ հավատացրել է եւ հավատացնում է ու համոզում է բոլոր մարդկանց, որ Քրիստոսից դուրս կյանք չկա։ Եվ Աստծո խոսքն է, որ նաեւ ինձ օգնել է, որ ես հասկանամ, որ ես մեղավոր եւ դատապարտված մարդ եմ։ Աստծո խոսքն է, որ այս ամենը ինձ բաց է արել, ինձ հավատացրել եւ համոզել է։ Ուրիշ մեկը երբևիցե որևէ մեկին չի կարող հավատացնի եւ համոզի, որ դու մեղավոր եւ դատապարտված մարդ ես։ Միայն Աստծո խոսքն է իզորու, որտեղ նա զորավոր է եւ կենթանի է, նա ճանաչում է քեզ եւ ինձ, նա գիտի ինչպես մոտիկանա մարդուն եւ մարդուն համոզի եւ հավատացնի սիրով, որ չվնասի մարդուն, այլ մարդուն նրբորեն մոտիկացնի Աստծուն, որ մարդը ընդունի իր մեղավորությունը, մարդը ընդունի իր դատապարտված լինելը։ Եվ այս ամենը նպաստի, որ մարդը դառնա Աստծուն եւ Տիրոջ անունը կանչի իր ամբողջ հոգու եւ իր ամբողջ սրտի մեջ, եղբայրներ, քույրեր։ Եվ Աստծո խոսքն է, որ բոլորիս եւ բոլոր մնացածներին էլ օգնել է եւ օգնելու է, որ մարդը մահվանից դեպի կյանքի գա։ Եվ որ մարդը մահվանից դեպի կյանքի է գալիս եւ կյանքը ընդունում է իր սրտի մեջ, նա կարողանում է տեսնել կյանքի աղբյուրին Հիսուս Քրիստոսին։ Աստծո հեղինակությունը այս ժամանակ է բարձանում մարդու կյանքի մեջ, դեռ նա ունի որոշակի տկարություններ, որոշակի խնդիրներ, դեռ չլուծված հարցեր, որ պիտի հետագայում լուծվեն Աստծո հետ, բայց նրա մեջ ծնվում է երկրպագություն եւ պաշտամունք։ Անկամ շրջապատն է զարմանում եւ ասում է. այս մարդն ինչպես փոխվեց, ինչ այս մարդուն փոխեց։ Այս մարդուն փոխեց Աստծո խոսքը։ Այս մարդն առաջ ուրիշ հավատքի, դավանանքի, ուրիշ երկրպագության, ուրիշ պաշտամունքների, ուրիշ նպատակներով էր ապրում, բայց այսօր այս մարդը փառք է տալի Տիրոջը։ Այս մարդը ապրում է Հիսուսի համար։ Այս մարդը կյանքը տեսնում է Հիսուսի մեջ, բայց դեռ ինքը խնդիրներ ունի, բայց ինքն ապրում է Հիսուսի համար եւ ինքն ուզում է ապրել Հիսուսի համար։ Մարդը նաեւ ուզում է մեռնել Հիսուսի համար եւ բոլորը զարմանում են։ Այսինչ ուժը, այսինչ զորությունը, որ այս մարդու մեջ այսպիսի փոփոխություն է բերում, այս ուժը, այս զորությունը իմ ու քո գաղափարից չի, իմ ու քո խելքից չի, ոչ մեր կամքից է, ոչ էլ մեր զորությունից է, ոչ էլ մեր ժառանգությունից, սա Աստծո խոսքի զորությունից է, որ նա թափանցում է մեր հոգու մեջ եւ իր ճշմարտությամբ մեզ բերում է ճշմարիտ երկրպագության, որի համար պետքա փառք տալ Հիսուսին եւ շնորհակալ լինել նրանից իր մեծ շնորհքի եւ ողորմության համար, սիրելի եղբայրներ, քույրեր։ Օրհնյալ է Աստված, փառք Տեր Հիսուսին։ Եվ ավելին ասեմ ձեզ, Աստծո խոսքը նաև մեզ տանում է շատ կարևոր մի ճանապարհով։ Եվ այս ճանապարհը կոչվում է ապաշխարություն եւ սրբություն, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք ճշմարիտ երկրպագության մասին, մենք չենք կարող անտեսել, որ ճշմարիտ երկրպագությունը կատարվում է մեր ապաշխարության եւ մեր սրբության մեջ եւ միջոցով, որովհետեւ եթե ես Տեր Հիսուսին ընդունել եմ որպես Տեր եւ Փրկիչ, եւ եթե նա դարել է իմ կյանքը, իմ աղբյուրը, իմ ապրելու նպատակը եւ իմաստը, ուրեմն պիտի սկսի նաեւ իմ կյանքը փոխվել։ Սրբությունից սրբություն, մաքրությունից մաքրություն, ապաշխարություն, կյանքի նորոգություն, եւ այս ամենը ինձ հետ խոսում է, քեզ հետ խոսում է Աստծո ճշմարտությունը, եւ նա ինձ եւ քեզ բացատրում է եւ ասում է, որ քեզ կանչողը սուրբ է, եւ եթե դու նրան հայր ես կանչում, եւ եթե դու նրան երկրպագում ես, ապա դու էլ պիտի սրբանաս, դու էլ նրան պիտի սրբանաս, որպեսզի դու սրբությունով երկրպագես եւ պաշտես Աստծուն։ Ես չեմ կարող հավատալ, որ որևէ մեկը սրբությունը եւ ապաշխարությունը մերժելով կարա ճշմարիտ երկրպագություն բերել Աստծուն։ Ճշմարիտ երկրպագությունը կայանում է մարդու հոգու մեջ, բայց սրբությունով եւ ապաշխարությունով։ Թե մեր մարմինները, թե մեր շունչը, թե մեր հոգին սրբվելու եւ մաքրվելու կարիք ունի։ Եվ Աստծո խոսքը ոչ թե միայն դրա մասին ինձ տեղեկացնում է եւ հիշեցնում է, այլ Սուրբ Գիրքն ասում է, որ հենց ինքը Աստծո խոսքը ինձ օգնում է, որ ես սրբանամ։ Եվ դա գրված է Հովհաննես ավետարան 17-րդ գլուխ 17 համարի մեջ։ Հովհաննես ավետարան 17-րդ գլուխ 17 համարի մեջ։ Ես ուզում եմ դա կարդալ։ Տեր Հիսուսը իր աղոթքի մեջ ասում է. «Նրանց սուրբ արա քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է»։ Փառք Տեր Հիսուսին, իրոք եղբայրներ քույրեր, Տեր Հիսուս իր աղոթքի մեջ Հայր Աստծուն այս աղոթքին անում եւ ասում է. «Քո խոսքով, քո ճշմարտությունով սուրբ արա նրանց, նրանց, այսինքն մեզ, նրանց, այսինքն բոլոր նրանց, ովքեր սիրեցին Քրիստոս կյանքը, ովքեր հավատացին եւ վստահեցին, որ կյանքը Քրիստոսն է»։ Աստծո խոսքը նաեւ մեզ սրբացնում եւ մաքրում է։ Խոսելով մեր մեղավորության մասին, խոսելով մեր ճանապարհների մասին, խոսելով մեր կռապաշտությունների մասին, խոսելով մեր հայտնի եւ ծածուկ մեղքերի, մեր բնույթի մասին, խոսելով մեր եսի խորամանկությունների մասին, եւ ոչ թե նա խոսում է եւ մեզ ընկճում, նա խոսում է եւ մեզ օգնում է, որ մենք սրբանանք եւ մաքրվենք Հիսուսի պատվական եւ սուրբ արյունով եւ իր խոսքի զորությամբ, որ համար փառք Տեր Հիսուսին, եղբայրներ քույրեր։ Եվս մի համար, որ շատ կարևոր է, որ բոլորս գիտենք, ես ուզում եմ կարդալ Եբրայեցիս 4-րդ գլուխ 12-ից 13 համարը, համառոտ երկու համար է, բայց խորը բովանդակություն ունի, եւ տա Աստված իր Սուրբ Հոգով, որ բոլոր կարդացողները եւ բոլոր լսողները հավատան եւ ընդունեն այս ճշմարտությունը, որ Աստծո խոսքը իրականում այսպիսին է, եւ ոչ մի չափազանցություն չկա։ Մենք շատ բաներից խոսելուց շատ բան չափազանցնում ենք, բայց Աստծո խոսքի մասին սա չափազանցություն չի, սա ճշմարտություն է, եւ ամեն հավատացողին սա օգնում է, եղբայրներ քույրեր։ Եբրայեցիս 4-րդ գլուխ 12-ից 13 համարները, որովհետեւ Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր, եւ ամեն երկսարի սուրից ավելի կտրուկ է, եւ թափանցում է մինչեւ շունչի եւ ոգու եւ հոդվածների եւ ծուծի բաժանվելը, եւ քննող է սրտի մտքերը եւ խորհուրդները, եւ չկա մի արարած աներևույթ նրա երեսից, բայց ամենն էլ մերկ եւ բաց է նրա աչքերի առաջին, որի հետ է մեր բանը։ Մենք տարբեր կերպ կարող ենք այս թեմայի մասին խոսել, բայց ես ուզում եմ այս համարի մի փոքրիկ հատվածի մասին խոսել, ինչը կապված է երկրպագության եւ պաշտամունքի հետ, եղբայրներ քույրեր։ Սա ասելով նկատի ունի, որ Աստծո խոսքը կարողանում է տեսնել, նա տեղյակ է ինձանից եւ քեզանից, նա կարողանում է խորը թափանցել մեր ամենահոգու ծուսքի ամենախորը տեղերը։ Ինչի այդպես, որովհետեւ ես հավատում եմ եւ ընդունում եմ, որ իմ անհավատությունը շատ խորն է թաքնված իմ անձի մեջ եւ քո անձի մեջ, նա շատ խորն է թաքնված։ Եվ որպիսի այդ անհավատությունը հաղթահարվի, Պիտի լինի մեկը զորավոր, որ թափանցի, որ ոչ թե ուղակի մակերեսով արմատախիլ անի և դեն շպրտի անհավատության որոշակի պտուղներ, այլ արմատախիլ անի ամբողջությամբ անհավատությունը և դեն շպրտի մեր հոգու և մեր սրտի խորքերից, որովհետև սա գլխավոր խոչընդոտն է իմ և քո կյանքի մեջ, եթե կուզես դա ընդունել, նաև քո կյանքի մեջ, ամենամեծ խոչընդոտը սա մեր անհավատությունն է, որը հաճախակի դադարեցնում է, հաճախակի արգելում է մեր երկրպագությանը և պաշտամունքին։ Եվ Եբրայեցի 4-րդ գլխի մեջ ասում է, որ Աստծո խոսքը այսքան զորավոր է և այնքան կենդանի և զորավոր, որ անհավատությունը չի կարող այդքան ավելի զորություն ունենա։ Եվ նա կարողանում է թափանցել իմ և քո հոգային խորքերը, ինչքան որ խորացած է իմ ու քո անհավատությունը։ Եվ այնտեղից դուրս է շպրտում իմ ու քո անհավատությունը և հաստատում է Աստծո ճշմարտությունը։ Եվ այդ խորքերից է բխում երկրպագությունը և պաշտամունքը։ Դրա համար, երբ որ մեր անհավատության հարցը լուծում է Աստծո խոսքը իր կենդանի զորությամբ, մենք համարձակ կարողանում ենք կանգնել և ասել, որ ոչ մահը, ոչ կյանքը և ոչ մեկ և ոչ մի բան ինձ Աստծուց չի կարա կտրի։ Իմ երկրպագությունը չի կարա դադարեցնի ոչ մի բան։ Ինչի, որովհետև այդ երկրպագությունը կատարվում է իմ հոգու մեջ և իմ ամբողջ հոգով։ Եվ եթե իմ կյանքս էլ խլեն, իմ երկրպագությունը և քո երկրպագությունը չի կարա դադարի, որովհետև մենք կփոխադրվենք երկինք և հավերժության մեջ կմիանանք սուրբերին երկրպագությանը, կմիանանք հրեշտակներին և երեցներին, և այնտեղ կշարունակվի մեր երկրպագությունը և պաշտամունքը առ Աստված։ Այսքան զորավոր է Աստծո խոսքը, որ իմ ու քո կյանքի մեջ այս հրաշալի գործն անում է։ Հավատացնում եմ ձեզ, հավատացեք, առանց Աստծո խոսքի հետ առնչվելու, նրա հետ մտերմանալու, նրա հետ հաղորդակցվելու, նրա հետ կապվելու, մեր մոտ ոչինչ չի ստացվել և չի կարող ստացվել։ Նա անարժեք չի, նա շատ մեծ արժեք գին ունի, ասեմ, ավելի թանկ բան չկա, քան Աստծո խոսքի հետ կապվել, նրա հետ ջերմանալ, Աստծո խոսքի հետ պարուրվել և ընկղվել խոսքի մեջ, թույլ տալ, որ խոսքը իր գործը կատարի իմ ու քո կյանքի մեջ, որպեսզի ճշմարտությամբ երկրպագության կրակը բոցավառվի եղբայրներ քույրեր մեր հոգիների և մեր սրտերի մեջ։ Սա առաջի օգնականն է մեզ Աստծո խոսքը մեր երկրպագության, բայց Աստծո խոսքից մենք նաև տեղեկանում ենք, որ կա մեր կյանքի մեջ երկրորդ օգնականը, որ ևս մեզ օգնում է, որպեսզի մեր երկրպագությունը անխախտ մնա։ Կա մեր կյանքի մեջ երկրորդ օգնականը, որ մեզ Աստծո խոսքի հետ միաբանությամբ ծառայում են և օգնում են, որ մենք երկրպագության մեջ ունենանք հաջողություն և որևէ պատճառով և որևէ դեպքով չխափանվի և չխոչընդոտվի մեր երկրպագությունը և պաշտամունքը։ Եվ Աստծո խոսքից տեղեկանում ենք, որ դա Աստծո Սուրբ Հոգին է, որի համար փառք Տեր Հիսուսին։ Հովհաննես ավետարան 14-րդ գլուխ 16-17 համարները, Հովհաննես 14-րդ գլուխ 16-17 համարները, եղբայրներ քույրեր, մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքն ասում է, որ Սուրբ Հոգին պիտի տրվի ամեն հավատացողին, և նա մեզ հետ է լինելու, մեր կողքին է լինելու հավատարիմ բարեկամի պես։ Սուրբ Հոգին մեզ հետ է լինելու և մեր կողքին է լինելու։ Մինչև հավիտյան, մինչև վերջ։ Դուք բոլորը կարող եք խոստովանվել և տեսնել, որ իրականում սա ճշմարտություն է կատարված հենց ձեր կյանքի մեջ, որ իրականում Սուրբ Հոգին մեզ հետ է եղել, մեր կողքին է եղել և մնում է մեր կողքին և մեզ հետ, և նա մեզ օգնում է և երբեք մեզ չի լքել։ Մեր նեղության վիճակի մեջ, անգամ երբ որ մենակ ենք մնացել և խորը հուսահատված, մենք տեսել ենք ինչքան հավատարիմ է Սուրբ Հոգին մեզ հետ եղել, եղբայրներ քույրեր, և Սուրբ Հոգին ևս մեզ օգնում է, որպեսզի մեր երկրպագությունը և պաշտամունքը կատարվի և վարվի, ավելի բոցավարվի, որպեսզի Տեր Հիսուսը փառավորվի մեր հոգիների մեջ, մեր պանդխտության կյանքի մեջ, Տերը բարձրանա և Տերը փառավորվի, որտև մեզ ուրիշ բան պետք չի, շատ բան պետք չի, ինչպես ասապն էր ասում, թե երկնքում, թե երկրի վրա, քեզանից բացի ուրիշ ոչինչ և ուրիշ մեկին չեմ ուզում, սա նրա կյանքի մեջ կատարել էր Աստծո խոսքը և Սուրբ Հոգին էր բացարել, Որովհետև եթե Սուրբ Հոգին չբաց անի, մենք այս չենք կարող ասել։ Սուրբ Հոգին մեզ օգնում է, որպեսզի մենք անգամ Աստծո խոսքը հասկանանք եւ ճանաչենք Աստծո խոսքի խորությունները, եղբայրներ, քույրեր։ Սուրբ Հոգին ինձ եւ քեզ օգնել է եւ բոլորին օգնում է եւ մինչեւ այսօր օգնում է, պատմելով մեզ Հիսուսի մասին։ Նա հաճախակի է մեզ պատմում, նա հաճախակի է մեզ օգնում, որպեսզի տեսնենք Քրիստոսի գեղեցկությունը, Քրիստոսի սքանչելիությունը։ Սուրբ Հոգին հաճախակի է մեզ հետ խոսել եւ բացարե Աստծո սիրո մեծությունը, Աստծո մեծ ողորմությունը, Աստծո հավատարմությունը եւ Աստծո համբերությունը։ Սուրբ Հոգին է մեզ օգնում եւ մեզ առաջնորդում է Քրիստոս կյանքին։ Ես դա տեսել եմ, դուք եք տեսել եւ կարող եք խոստովանվել, որ իրոք Աստծո Սուրբ Հոգին է մեզ միշտ օգնե, որ մենք գնացել ենք դեպի Քրիստոսին։ Եվ կարող ենք խոստովանվել եւ ասել, որ Սուրբ Հոգին մեզ միշտ օգնել է, երբ որ տխուր ենք եղել եւ հուսահատ։ Նա մեզ մխիթարել է։ Ճիշտ այն ժամանակին, երբ որ մենք մտածել ենք, որ ամեն բանի վերջ է, եւ ամեն բան կորցրել ենք, եւ ել ոչինչ չի վերականգնվի, ոչինչ չի նորոգվի, կարծես մեր երկրպագությունը եւ աշտամունքը փշրվել է մեր ինչ-ինչ արարքների պատճառով։ Մեկ էլ չգիտես, մեզ համար անհայտ, բայց մենք մի գիտենք, մեր ներսից մի կրակ է վառվել։ Եվ Սուրբ Հոգին այդ կրակը մեր մեջ վառել է, լցրել է հույսով, մխիթարել է մեզ, զորացրել է մեզ, եւ մեր ձեռքից ամուր բռնել եւ առաջնորդել է։ Եվ դրա համար էլ միշտ հաջողվել է ընկած տեղից ոտքի կանգնել եւ երկրպագել ու փառավորել։ Դրա համար մի շատ Աստծուն հավատացող մարդիկ դավանում են եւ փառավորում են, որ Տերը հավատարիմ է, Տերը զորավոր է, եւ նա միակն է, որ միշտ մեր կողքին է եղել։ Ես ցանում ես հավատացել եւ համոզել եմ Սուրբ Հոգին, եւ մենք տեսել ենք այդ ճշմարտությունը, որի համար փառավորել են եւ հիմա էլ չենք դադարում փառավորել նրան, եղբայրներ, քույրեր։ Նաև Սուրբ Հոգին մեզ պատրաստում է հափշտակության, պատրաստում է Քրիստոսին դիմավորելու, եւ ամեն բան նա մեր կյանքի մեջ անում է, որպեսզի մեր երկրպագությունը եւ աշտամունքը մնա անխախտ։ Նա պատերազմի ժամանակ մեր կողքին է, մեզ համար, մեր թիկունքից եւ մեր դիմացից, որպես վահան, որպես ասպար, որպես պաշտպան մեր կողքին է լինում։ Նա միշտ մեզ օգնում է, պաշտպանում է մեզ։ Մենք երբեք պատերազմի մեջ մենակ չենք եղել, երբեք որևէ մեկը այդ միտքը պետք չի ընդունել, երբեք որևէ մեկը մենակ չի Քրիստոսի համար պատերազմի մեջ, նեղությունների, հալածանքների մեջ, դժվարության մեջ, մեկուսացման մեջ, որևէ մեկին չի կարող կտրել Քրիստոսի հետ հաղորդակցվելու, երկրպագելու եւ պաշտելու։ Եվ այս ամենը ինձ եւ քեզ հաջողություն տվողը Աստծո խոսքն է եւ Սուրբ Հոգին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես փառք եմ տալիս Տեր Հիսուսին այս շնորհքի, այս ողորմության համար, այս պարգևների համար, որ Աստված մեզ պարգևել է, որ ունենք մեր հոգիների եւ մեր սրտերի մեջ։ Իմ ասացի բովանդակությունը սա է, որ մենք ինչպես Ովսեի մարգարության մեջ մենք կարդացինք, որ Տերը մեզ նշանել է իր ճշմարտությունով, մենք նշանված մնանք այդ ճշմարտության հետ։ Ամուր սերտ կապ ունենանք այդ ճշմարտության հետ։ Աստծո խոսքի հեղինակությունը, եթե այսօր բարձացել էր, ել ավելի բարձրանա։ Եթե որևէ մեկ Աստծո խոսքի նկատմամբ անլուրջ է եղել, թող այսօր ընդունի այս ճշմարտությունը, որ Աստծո խոսքը քո կյանքի մեջ ամենամեծ դերակատարություն ունի։ Նա փոքր չէ, նա անկարող չէ, նա զորավոր է։ Եվ Աստծո Սուրբ Հոգին օգնի եւ բաց անի մեր բոլորի աչքերը, որ մենք տեսնենք, որ հարկ է այսօր մեզ կապվել, սեր կապվել Աստծո խոսքի հետ, հաղորդակցություն ունենալ Աստծո խոսքի հետ, ընդունել նրա ճշմարտությունները մեր հոգիների մեջ, ընկղվել խոսքի ճշմարտության մեջ, փառավորել Տիրոջը, համարձակ վստահել Աստծո խոսքին։ Նա երբեք մեզ ամոթով չի թողի, այսօր էլ չի թողնի, վաղն էլ չի թողնի։ Մենք չգիտենք վաղը ինչ ելավել է, ալիքներ կգան, բայց Սուրգիկն ասում է, որ Աստծո խոսքը մեզ պահելու է, Աստծո խոսքը մեզ պաշտպանելու է, Աստծո խոսքը մեզ առաջնորդելու է, եղբայրներ, քույրեր։ Եվ մտերմություն անենք Սուրբ Հոգու հետ, բարեկամանանք նրա հետ, հարազատանանք նրա հետ։ Նա մեր հարազատն է, նա մեր բարեկամն է։ Տերը ձեզ օրհնի, եղբայրներ, քույրեր։ Սա իմ աղոթքն է, սա իմ աղաչանքն է, որ եկեղեցին եւ ամեն աստուն հավատացողներ կապնվեն Աստծո խոսքի հետ եւ հաղորդակցություն ունենան Սուրբ Հոգու հետ, որովհետեւ նրանք ոչ թե միայն մեր երկրպագության մեջ, այլ մեր հավատքի բոլոր ընթացքի մեջ, բոլոր այն ճանապարհի մեջ նրանք միշտ մեր օգնականներն են, որպիսի մեր հոգին հավատքի մեջ հաջողություն ունենա։ Տերը օրհնի, Տերը զորացնի։